Շաբաթվա ռազմաքաղաքական իրադարձությունները քննարկենք նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանի հետ։ Բարի երեկո, պարոն Բաբայան, շնորհակալություն ժամանակ գտնելու եւ այցելելու տաղավար։ Եվ այսպես շարունակեմ իմ գործընկերոջ միտքը կապված Ադրբեջանի բողոքի նոտայի հետ։ Տեսեք, Ռուսաստանը պաշտոնապես արձագանքեց եւ հստակ շեշտեց, որ Արցախի Հանրապետության նախագահի այցը չի հակասում ոչ ռուսական օրենսդրությանը, ոչ առկա միջազգային պայմանավորվածություններին, եւ Ադրբեջանի գանգատը անհիմն է, արձագանքը փաստորեն կոշտ էր։ Բավականին կոշտ էր, ընդհանրապես սա պետք է դիտարկել մի շարք հարցությունները։ Նախ եւ առաջ, ըստ երևույթի, արդեն որոշ երկրներ, այդ թվում ԵԱԿ-ը, Մինսկի խմբի համանախագահ երկրներ, հոգնել են Ադրբեջանի այս գանգատներից, ինչը նաեւ ինչ որ տեսակի ճնշում է այդ երկրների վրա, որովհետև հիստերիկ այդ պահվածքը, նման այդ երկրներին ուղղված դիմումները, բողոքները, նոտաները արդեն հոգնեցնում են։ Դրա համար շատ հստակ ուրեմն պատասխան է տրվել, որ չպետք է քաղաքականացնել, որ այն, ինչ պնդում է Ադրբեջանը, փաստորեն անհիմն է։ Եվ սա շատ կարևոր է, սա կարելի է համարել բավականին այսպես դրական արդյունք այդ ուրեմն այցելությունների քաղաքական տեսանկյունից։ Եվ նույն, գիտեք, բողոքները նաև Ադրբեջանը պաշտոնական Բաքուն հղել է Փարիզի եւ Վաշինգտոնի։ Ինչ վտանգներ կարող է լինել, ինչ է զգում Ադրբեջանը։ Վտանգը հետեւյալն է, որ նրանք տեսնում են, որ անկախ իրենց այդ ջանքերից, խավիարային դիվանագիտությունից, չգիտեմ, հիստերիկ պահվածքից, Արցախի Հանրապետությունը իր կապերը տարբեր երկրների հետ, նրանց միավորումների հետ շարունակում է զարգացնել, եւ դա չի կարող չանգաստացնել ուրեմն Ադրբեջանին, նրանք իրոք վրթոված են։ Գիտեք, մի այսպես արշավ է սկսել, մասնավորապես օրինակ Ֆրանսիայի վարչական շրջանների նկատմամբ, որ նրանք կապերին հաստատում եւ խորացնում ու զարգացնում Արցախի Հանրապետության հետ։ Ճնշումներ են կատարում քաղաքների, շրջանների, տարբեր այլ միավորումների վրա, որպեսզի նրանք հետ կանչեն քուր քաղաքների պայմանագրերը, տարբեր այսպես միջոցառումներ եւ այլն, բայց դա չի հաջողվում։ Իհարկե սա ներթայնացնում է Ադրբեջանին։ Առավել եւս, որ Արցախի Հանրապետությունը փաստացի ճանաչել են այնպիսի միավորումներ, ինչպիսին օրինակ Կալիֆոռնիա նահանգը, Լոս Անջելես մեգապոլիսը, տարբեր այլ վարչական միավորումներ, եւ սա իրենց համար իրոք մեծ հարված է, որովհետեւ փաստորեն ստացվում է, որ այն ֆինանսական միջոցները, ահրելի, որ նրանք ծախսում են կաշարքի վրա, չգիտեմ, հակակարողության վրա, որևէ ձևով իրենց արդյունքին չեն հասնում, եւ մենք չծախսելով որևէ միջոց, շատ սահմանափակ քանակությամբ տեխնիկական ինչ-որ խնդիրների վրա միջոցներ ծախսելով կարողանում ենք չեզոքացնել այդ ամենը։ Պարոն Բաբայան, Ադրբեջանը Փարիզին եւ Վաշինգտոնին բողոքի նոտա հղեց միանգամից, իսկ Ռուսաստանի դեպքում Մոսկվայի պարագայում սահմանափակվեց հայտարարությամբ։ Ինչո՞ւ բացատրել դա։ Որովհետեւ այդ երկու նոտաները, որ նա հղեց Փարիզին եւ Վաշինգտոնին, փաստորեն որևէ էական արդյունքի չեն բերել։ Դրա համար երրորդ անգամ նույն ձև, այսպես կարելի ասել, ձախողվել նրանք չէին ուզում, հետևաբար սահմանափակվեցին հայտարարությամբ։ Շատ լավ։ Այս շաբաթ Ադրբեջանի փոխնախագահ Ալի Հասանովը Հայաստանին հրավիրեց միանալ տարածաշրջանային ծրագրերին, այն պայմանով, որ հայտնի ծեծված թեզ առաջ բերելով, որ ադրբեջանական հողերի օկուպացիան պետք է վերացվի, զավեշտի հասնող հայտարարություններ, որից Ադրբեջանը հետքալ չի անում, ուր կարող են տանել նման հայտարարությունները։ Սա պարզապես եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ պաշտոնական Բաքուն չի ուզում վերանայել իր դիրքորոշումը։ Գիտեք, եթե փորձում են ինչ-որ հարց կարգավորել, ապա քայլերը պետք է լինեն համարժեք։ Մենք բազմիցս դրա մասին խոսել ենք։ Ուրեմն ի՞նչ է պահանջում Բաքուն։ Վերադարձ անցյալին, փաստորեն Արցախը պետք է լրիվ այսպես իր անվտանգության համակարգը թուլացնի, ասել է, թե ոչնչացնի առհասարակ, եւ սպասի այսպես Ադրբեջանի քմաճուկներին, երբ են նրանք մեզ վերջնականապես օշոտելու։ Դրա դիմաց ինչ որ տնտեսական պրոյեկտներ, չգիտեմ, ճանապարհի բացում եւ այլն։ Իսկ ինչ կլինի, եթե նրանք հետո փակեն այդ ճանապարհները, գազատարները եւ այլն, ինչի՞ մենք կարողանալու ենք վերականգնել այնինչ կորցրել ենք, իհարկե ոչ։ Հետևաբար նման քայլերով նա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ լուրջ չէ իր մտադրությունները, եւ կեղծիքի վրա է հիմնված նա այսպես կոչված խաղաղասեր առաջարկները։
որովհետև խաղաղասեր առաջարկները նման անհամարժեք ձևով ներկայացնելը դա պարզապես անհեթեթություն է։ Պարոն Բաբայան, անդրադառնանք Հանրապետության նախագահի շրջագայությանը, գիտենք, որ բավական երկար ժամանակ էր նախագահ հանդիպումներ ունեցավ եւ Վաշինգտոնում եւ Փարիզում եւ Մոսկվայում, տեսեք որքանով էին կարեւոր ու օգտակար այդ հանդիպումները։ Դրանք շատ կարեւոր էին, նախ եւ առաջ, գիտեք, այդ հանդիպումների հիմնական, այսպես, մասը եւ կարեւորագույն ուղղվածությունը եղել է Հարենիկ Սփյուռք կապերի ամրապնդումը։ Բոլորիս համար էլ պարզ է, որ Հայաստան-Արցախ Սփյուռք երամիասնությունը մեր պետականության հիմքն է, կարևոր հիմքերից մեկն է։ Եվ այսպիսի հանդիպումների ժամանակ էլ ավելի են ամրապնդվում կապերը, որովհետև հանդիպումներ են տեղի ունենում տարբեր հասարակական, այսպես հատվածի ներկայացուցիչների, մեր Սփյուռքի կազմակերպությունների հետ, քաղաքական ուժերի, անհատների հետ, իսկ սա միանշանակ այսպես ամրապնդում է մեր կապերը։ Ասեմ, որ Արցախի նկատմամբ մեծ հարգանք կա Սփյուռքում։ Եվ այդ այսպես հարգանք եւ այդ նվիրվածությունը որևէ ձեւով չի թուլացվել։ Եվ սա մենք չպետք է չափենք միայն այսպես հերոստամարաթոնին հավաքագրված գումարներով։ Սա ճիշտ չէ։ Գումարները, որոնք հավաքագրվել են, չի արտացոլում այն իրական հնարավորությունները, որոնք կան, որովհետեւ այդ գումարները միայն մի մասն է, այսպես կոչենք Սփյուռքի ծախսերի, ահրելի գումարներ են ուղվում ամեն տարի հայկական դպրոցների պահպանության, եկեղեցիների, կազմակերպությունների, հետևաբար մենք պիտի հասկանանք Սփյուռքի մեր քուրերին եւ եղբայրներին, որ իրենք անում են հնարավորը, իսկ հայապահպանությունը Սփյուռքում դա շատ կարեւոր գործընթաց է, ծախսատար է եւ աշխատատար։ Հետևաբար միայն այդ գումարներով դիտարկել մեր երամիասնությունը ճիշտ չէ, որովհետեւ իրոք մեծ աշխատանք է տարվում։ Եվ այս անգամ իհարկե շատ հետաքրքիր հանդիպումներ տեղի ունեցան, նաև ամենս իր ուղղությամբ հանդիպումներ ունեցանք եւ լրատվամիջոցների ներկայացուցիչների եւ այլ, ասինքն կա լավ հնարավորություն էլ ավելի խորացնելու մեր փոխգործակցությունը։ Եվ մենք տեսանք Արցախի նկատմամբ սփյուռքահայության այդ իրոք անկեղծ, այսպես, հարգանքը եւ նվիրվածությունը Արցախ։ Եվ Արցախ շարունակում է մնալ համայնահայության հոգացության ներքո։ Շարունակում է եւ հոգացության ներքո, եւ համախմբման կարեւորագույն, այսպես ասած, հիմքերից մեկը։ Համախմբումից խոսացինք, ի՞նչ անել այն դեպքում, երբ փորձ արվում խարխրելու միասնությունը։ Ցանկացած այդպիսի փորձ միանշանակ ուղղված է մեր ազգային շահերի եւ պետական շահերի դեմ։ Անթույլատրելի է, որպեսի նման խարխլում տեղի ունենա։ Յուրաքանչյուր իր տեղում պետք է ամեն ձևով նպաստի դրան։ Իհարկե դա չի նշանակում, որ պիտի լինի, այսպես ասած, որ չպիտի լինի բազմակարծություն, որ չպիտի լինի տարբեր տեսակետներ, պետք է լինեն, դա բնորոշ է ժողովրդավարական համակարգին, բայց մեր գերնպատակը այդ երամիասնության ամրապնդումն է։ Կա մի շարք թեմաներ, որտեղ բոլորս պետք է ունենանք, այսպես, միակամ մոտեցում, միասնական, այսպես ասած, տեսլական։ Դա Արցախյան հիմնախնդրի կարգավորումն է, իհարկե արդարացի կարգավորումը, Արցախի, այսպես ասած, անվտանգության ապահովումը եւ այլ, միջազգային ճանաչումը, դա մեր հայոց եղեռնի ցեղասպանության ճանաչումն է, դա Սևանալիճի փրկության հարցն է, դա Սփյուռքում հայապահպանության խնդիրն է, Հարենիկ Սփյուռք այդ կապերի ամրապնդումն է, սա այն ուղղություններն են, որոնք ռազմավարական կարևորագույն, այսպես, հիմնարար ուղղություններ են մեր պետականության ժողովրդի համար, այստեղ պիտի բոլորս աշխատենք միասին։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Ձեզ էլ։ Հիացնեմ, մենք զրուցում ենք նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանի հետ։